Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Հուլիսի 31-ին ոստիկանությունում տեղի ունեցավ ծառայությունների և տարածքային մարմինների 2020 թվականի առաջին կիսամյակի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփիչ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Հաշվետու ժամանակահատվածում կատարված աշխատանքի մասին ամփոփիչ ելույթ ունեցավ ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովանիսյանը։ 2020 թվականի առաջին կիսամյակում ոստիկանությունը ողջ ծավալով կատարել է իր առջև դրված խնդիրները՝ վերահսկել հանրապետության օպերատիվ իրավիճակը։ Ներկայացնելով հանրապետությունում արձանագրված հանցագործությունների շարժ ընթացը, Արամ Հովանիսյանը նշեց, որ տարվա առաջին կիսամյակում հանցագործությունների ընդհանուր թիվն աճել է 6.1%-ով։ Միաժամանակ իրականացված օպերատիվ կանխարգելիչ միջոցառումների արդյունքում հաշվետու ժամանակահատվածում 2020 թվականի առաջին եռամսյակի համեմատ նվազել է հանցավորության տեմպը։ Ներկայացվեց առանձին հանցատեսակներով ոստիկանության կատարած աշխատանքը, այս առումով բացահայտման արդյունավետության բարելավում կա սպանությունների, մարդկանց տրաֆիկինգի գողությունների դեպքերով։ Հաշվետու ժամանակահատվածում վարույթում քննվող քրեական գործերով անցնող 19750 հանցագործության դեպքերի 54.5%-ում առկա է որպես մեղադրյալ ներգրավված անձ։ Ի դեպ, այս տարվա առաջին եռամսյակի համեմատ 5.7%-ով աճել է բացահայտման տեմպը։ Խորհրդակցության ընթացքում ոստիկանության պետի տեղակալները և մարզային վարչության պետերը ներկայացրին իրենց համակարգող ոլորտների և տարածքների կատարած աշխատանքը։ Ամփոփիչ ելույթ ունեցավ ոստիկանության պետ Վահե Ղազարյանը, նա նախ շնորհակալություն հայտնեց ոստիկանության բոլոր ստորաբաժանումների, ծառայողներին, որոնք ներգրավված են եղել համավարակի դեմ պայքարի աշխատանքներում և խոսեց կատարված աշխատանքի մասին։ Վահե Ղազարյանը հանձնարարեց ակտիվացնել աշխատանքները նախկինում կատարված ու չբացահայտված հանցագործությունների բացահայտման, հետախուզվողների հայտնաբերման ուղղությամբ։ Ոստիկանության պետը, կարևորելով կոռուպցիայի դեմ պայքարը, քննադատեց ոստիկանության տարածքային որոշ ստորաբաժանումների աշխատանքն այս ուղղությամբ և տվեց կոնկրետ ցուցումներ։ Խոսվեց նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ապօրինի զենգզինամթերքի հայտնաբերման ուղղությամբ ոստիկանության աշխատանքի մասին։ Վահե Ղազարյանն անդրադարձավ առկա բաց թողումներին և դրանք շտկելու ուղղությամբ տվեց հանձնարարականներ։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաև ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների, բարեկային ծառայության օպերատիվ կառավարման կենտրոնի ստեղծման աշխատանքների, ոստիկանության արտաքին ծառայության, տնտեսական, ֆինանսական և կադրային քաղաքականությանը վերաբերող հարցեր։ Երեխան պետք է մեծանա ընտանիքում և պետությունը պարտավոր է անել ամեն ինչ, որ հենց այդպես լինի։ Այս հարցում իրավապահ մարմինների գործառույթն է կանխել երեխայի հետ կապված որևէ անօրինական գործարք։ Այս թողարկման մեջ տեղ է գտել երեխայի վաճառքի հետ կապված երկու բացահայտում։ Հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության անչափահասների հանցավորության և ընտանիքում բռնության կանխարգելման վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Կոտայքի մարզում բնակվող մի տղամարդ հուլիսի 9-ին Արարատի մարզի ծննդատներից մեկից որդեգրելու նպատակով նորածի նախ չնակ է $1,500 գնել։ Տեղեկությունների իրացման միջոցառումներին ներգրավվեցին ոստիկանության Կոտայքի և Արարատի մարզային վարչության, ինչպես և Հրազդանի բաժնի ծառայողները։ Համատեղ աշխատանքի արդյունքում պարզվեց, որ մարդը ընդհանուր ծանոթի միջոցով համաձայնությանը եկել Արարատի մարզում բնակվող մի կնոջ հետ, որը հուլիսի 9-ին ծննդաբերել է։ Ծննդաբերությունից հետո նրանք կեղծ տեղեկություններ են ներկայացրել քաղաքացիական կացության ակտերի գրանցման վեդի քաղաքի գրասենյակ, ինչի հիման վրա երեխային տրվել է կենսաբանական հայր չհանդիսացող տղամարդու ազգանունը։ Պարզվել է նաև, որ տղամարդը երեխայի մորը մի քանի տասնյակ հազար դրամ է տվել, խոստանալով, որ հետագայում էլի փող կտա։ Դեպքի այլ հանգամանքներ քննությամբ պարզվում են։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հուլիսի 21-ին ոստիկանության Արմավիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Արմավիրի 28-ամյա բնակչուհին հղիության ընթացքում Արմավիրի 32-ամյա մի բնակչուհու միջնորդությամբ պայմանավորվածություն է ձեռք բերել Երևանցի 37-ամյա տղամարդու հետ, նրանից ստացել է $350,000 և ըստ պայմանավորվածության ծննդաբերելուց հետո երեխային պետք է հանձներ նրան։ Երեխային հանձնելուց հետո տղամարդը պետք է վճարեր ևս $500,000։ Արմավիրի բնակչուհին հունիսի 23-ին ծննդաբերել է և նորածնին
հանձնել 37-ամյա տղամարդուն, սակայն նույն օրը գիտակցելով արարքի հետևանքները հետևերցրել երեխային։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է նաև, որ նորածնի մայրը երևանցի տղամարդու հետ գնացել է քաղաքացիական կացության ակտերի գրանցման արմավիրի տարածքային գրասենյակ, որ նա ճանաչի երեխայի հայրությունը, սակայն չեն կարողացել կատարել հայրության ճանաչման գործողությունը, քանի որ երեխայի մայրը տարիներ առաջ ամուսնության պետական գրանցում ունեցել է այլ անձի հետ։ Դեպքի բոլոր հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ոստիկանությունը շարունակում է բացահայտել նախկինում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործություններ, հերթական բացահայտումների մանրամասները տեսանյութում։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նախապատրաստված նյութերով պարզվել է, որ առողջապահության նախարարության կախվածությունների բուժման ազգային կենտրոնի և մի ընկերության միջև 2015 թվականի փետրվարի 1-ին և 2016 թվականի մարտի 1-ին կնքվել են համապատասխանաբար 7.200.000 և 7.420.000 դրամ արժողությամբ անվտանգության և պահպանության ծառայությունների մատուցման ու հիվանդանոցային օժանդակ ծառայության դռնապահ հիվանդապահի ծառայությունների մատուցման պետական գնման պայմանագրեր, որոնց շրջանակներում կախվածությունների բուժման ազգային կենտրոնի պատասխանատու պաշտոնատար անձինք իրենց ծառայության նկատմամբ անբարեխիղճ վերաբերմունք դրսևորելով պատշաճ կերպով չեն ստուգել իրականացված ծառայությունների համապատասխանությունը տեխնիկական բնութագրին, ինչպես նաև չեն պահպանել դրանց հանձնման ընդունման կարգի պահանջները, որպիսի պայմաններում կապալառու կազմակերպության աշխատակիցների կողմից փաստացի չեն մատուցվել պայմանագրերի տեխնիկական բնութագրերը հագրերով նախատեսված ծառայությունները, սակայն վճարումներն իրականացվել են ամբողջ ծավալով, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է 14.620.000 դրամի վնաս։ Բացի այդ, 2016 թվականի հունիսին հիշյալ կենտրոնի նախկին տնօրեն, օգտագործելով իր պաշտոնյական դիրքը, հափշտակություն կատարելու դիտավորությամբ այլ անձի օժանդակությամբ կազմակերպել է կենտրոնի հաշվեկշռում գտնվող Սուզուկի Մագնիշի 2 ավտոմեքենայի համար իբրև տեխնիկական հագեցվածության պարագաների գնման գործընթաց, որի շրջանակներում իրենց հետ համագործակցած անհայտ ձեռնարկատիրոջ օժանդակությամբ վերջինիս կողմից կազմվել և երկկողմանի հաստատվել են բովանդակությամբ կեղծ պաշտոնական փաստաթղթեր, ինչի հիման վրա կախվածությունների բուժման ազգային կենտրոնի հաշվեհամարից նշված անհատ ձեռնարկատիրոջը փոխանցվել և յուրացման եղանակով հափշտակվել է խոշոր չափերի ընդհանուր 950.000 դրամ գումար։ Դեպքերի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողների ստացած օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված միջոցառումների արդյունքում հուլիսի 30-ին գլխավոր վարչություն հրավիրված Էրեբունի վարչական շրջանի մի բնակիչ հաղորդում տվեց, որ բակերը առանձնացնելու նպատակով քարե պարսպի կառուցումը չդադարեցնելու և սահմանված կարգով 200.000 դրամ վարչական տույժի ենթարկվելու համար Էրեբունի համայնքապետարանի համապատասխան պաշտոնատար անձինք իրենից որպես կաշ պահանջել են 50.000 դրամ։ Հուլիսի 31-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Էրեբունու համայնքապետարանի համապատասխան ստորաբաժանման աշխատակիցները գումարը ստանալուց հետո բռնվել ու բերման են ենթարկվել։ Փողը հայտնաբերվել է մեքենայի սրահում։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Այժմ գաղտնի հափշտակությունների մասին։ Ոստիկանության հատուկ ուշադրության կենտրոնում են բնակարանային գողությունները և հաջողություններն ակնառու են վկան վերջին օրերի բացահայտումները։ Հուլիսի 26-ին ժամը 23:29-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Մոլդովական փողոցի 36 շենքի առաջին հարկի բնակարանի պատուհանի ճաղավանդակը կոտրում են։ Անմիջապես նշված հասցեին մեկնել ոստիկանության Նորնորքի բաժնի ծառայողները։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել էր հանցագործության գործիք լինգը, որով փորձել էին կոտրել ճաղավանդակը։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ համապատասխան միջոցառումներ ձեռնարկվեցին։ Հուլիսի 28-ին Նորնորքի քրեական հետախույզները բնակարանային գողության փորձը կատարելու կասկածանքով Ջրվեժի Բանավան թաղամասից Նորնորքի բաժին բերման ենթարկեցին 36-ամյա մի տղամարդու, նա տվել է խոստովանական բացատրություն։ Տղամարդը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Հուլիսի լույս 26-ի գիշերը ժամը 5:40-ին ոստիկանություն զանգած Արևաբույր գյուղի բնակչուհին հայտնեց, որ իրենց տնից գողություն են արել։ Ոստիկանության Մասիսի բաժնի օպերատիվ խումբը դեպքի վայրում արձանագրեց, որ հապշտակել են ոսկյա և արծաթյա զարդեր։ Ձեռնարկվեցին անհրաժեշտ միջոցառումներ հանցագործությունը տաք հետքերով բացահայտելու ուղղությամբ։ Հետաքրքիր նաև էր, որ տունը տակնու վրա արված չէր, դռան փականը սարքին վիճակում էր, հերքվեց նաև վարկածը, որ տունեն մտել պատուհանից։ Որոշ ժամանակ անց պարզվեց, որ տանտիրուհու որդին նախորդ օրն ընկերուհու հետ այդ տանն էր եղել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանների մոտ կասկածներ առաջացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի հյուրը։ Ճշտվեց կասկածյալի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Հուլիսի 26-ին 23-ամյա աղջիկը հայտնաբերվեց մայրաքաղաքում և գողությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Նա խոստովանեց, որ հարդարվելու նպատակով մտել էր ննջասենյակ և պահարանից գողացել ոսկյա և արծաթյա զարդեր, որոնց մի մասը վաճառել է, մյուսը իր տանն է։ Գողոնի մի մասը հայտնաբերվել և արգրավվել է։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Վերջին օրերին բացահայտվել են նաև այլ բնույթի գողություններ, մասնավորապես սրճարանից, բժշկական կենտրոնից։ Բացահայտվել են նաև պետական հասարակական ունեցվածքի գողության դեպքեր։ Մի քանի բացահայտում ներկայացնենք մեկ տեսաշարով։ Հուլիսի 28-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության Պարեկապահակետային ծառայության գնդի առաջին գումարտակի երկրորդ վաշտի ծառայողները գիշերային ծառայության ընթացքում Սայաթ-Նովայի պողոտայում նկատել են մի երիտասարդի, որը տեսնելով ոստիկաններին փախել էր։ Ոստիկանները հետապնդել են երիտասարդին Թումանյան փողոցում հայտնաբերել և գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել ոստիկանության կենտրոնական բաժին։ Բաժնում ճշտվեց երիտասարդի ինքնությունը, Սարիթաղի 20-ամյա բնակիչ։ Պարզվեց, որ նա բռնվելուց րոպեներ առաջ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էր Սայաթ-Նովայի պողոտայի սրճարաններից մեկի դուռը և սրայից հափշտակել պլանշետ։ Դուժողից ընդունվել է հաղորդում, գողոնը հայտնաբերվել է, 20-ամյա երիտասարդը ձերբակալված է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսի 24-ին Աբովյանի մի բնակիչ ոստիկանության Կոտայքի բաժնում հաղորդում տվեց, որ ժամը 12:30-ի սահմաններում Աբովյանի բժշկական կենտրոններից մեկում գողացել են 400 000 դրամանոց իր բջջային հեռախոսը։ Ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումներով հաղորդումից 1 ժամ անց հանցագործությունը բացահայտվեց։ Օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Աբովյանի 49-ամյա մի բնակիչ, նա հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության Կոտայքի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ գողացված բջջային հեռախոսը հայտնաբերվեց։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ոստիկանության Արտաշատի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում հուլիսի 23-ին ժամը 11:30-ին գողություն կատարելու կասկածանքով բաժին բերմանը ենթարկվել 47-ամյա մի տղամարդ, ապա ժամը 12-ին նրա 18-ամյա որդին։ Պարզվել է, որ հուլիսի 5-ից 22-ն ընկած ժամանակահատվածում հայրու որդի պարբերաբար գողացել են Երևան Երաս Խմայրուղու կամրջի բետոնե սալիկները, որոնք տեղափոխել են իրենց բակ։ Գողոնն ամբողջությամբ հայտնաբերվել է։ Նույն օրը գիշերը Արտաշատի քրեական հետախույզները ստացան նմանատիպ մեկ այլ տեղեկություն։ Երևան Երասխ ճանապարհին գտնվող մեկ այլ կամրջից ևս գողություն են անում։ Օպերատիվ գործողությունների արդյունքում ոստիկանները գողություն կատարելու պահին բռնել և բաժին բերման են ենթարկել 22 և 24-ամյա երկու երիտասարդի, նրանց Նիսան ավտոմեքենայով հանդերձ։ Պարզվել է, որ երիտասարդներն արդեն հասցրել են ապամոնտաժել մի քանի տասնյակ երեսպատման սալիկ և բեռնել ավտոմեքենան, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներում գողությունն ավարտին չեն հասցրել։ Ավտոմեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, գողոնը հայտնաբերվել և արգրավվել է։ Երկու դեպքով էլ պարզվում է պատճառված վնասի չափը, նախապատրաստվում են նյութեր։ Սևանի բաժնում ստացված ահազանգն էլ գողության մասին էր, սակայն փորձառու ոստիկաններն արագ կողմնորոշվեցին։ Բեմադրությունն ու խաղը մեղմ ասած համոզից չէին։ Հուլիսի 24-ին ոստիկանության Սևանի բաժնից ահազանգով օպերատիվ խումբ մեկնեց Երևան-Սևան-Իջևան ճանապարհի 91-րդ կիլոմետրին կայանված Խոշոր Բեռնատարի մոտ։ Վաղարշապատում բնակվող 38-ամյա վարորդը ահազանգել էր 911 ծառայություն և հայտնել, որ մեքենայից 1,500,000 ռուբլի են գողացել։ Ահազանգը փոխանցվել էր ոստիկանության Սևանի բաժին։ Դեպքի վայր հասած օպերատիվ խումբը նրանից հաղորդում ընդունեց, ինչից հետո Սևանի ոստիկանները սկսեցին օպերատիվ հետախուզական միջոցառումները, որոնց միացան Գեղարքունիքի մարզային վարչության
ընդհանրության քրեական հետախույզները։ Համատեղ աշխատանքի արդյունքում պարզվեց, որ ոչ մի գողություն չի եղել։ Վարորդը այլ անձի պատկանող ապրանք է տեղափոխել արտերկիր, որտեղ նրան գումար են տվել ապրանքի տիրոջը փոխանցելու։ 38-ամյա տղամարդը այդ գումարը տարբեր կարիքների համար ծախսել է եւ հետագա անախորժություններից խուսափելու համար խառնշտել է Բեռնատարի սրահը գողության տպավորություն ստեղծել ու ահազանգել։ Նա տվել է խոստովանական բացատրություն, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ավտոմեքենա փախցնելու վերաբերյալ հաղորդում Նիջևանի բաժնում ստացվել էր դեռևս հունիսի 11-ին։ Անցագործության ամբողջական բացահայտման համար ոստիկաններից պահանջվեց ծավալուն հետևողական աշխատանք։ Հունիսի 11-ին ոստիկանության Իջևանի բաժին դիմաց քաղաքացին հայտնում էր, որ գիշերը Ախուրյան փողոցի շենքերից մեկի բակում փախցրել են իր ՎԱԶ 2121 ուրբան մակնիշի մեքենան։ Ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողները հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկեցին անհրաժեշտ միջոցառումներ։ Շուտով պարզվեց, որ մեքենան գտնվում է Իջևանի Կուժ աղբյուր կոչվող տարածքում։ Իրավապահները նշված վայրում հայտնաբերեցին մեքենան վթարված վիճակում։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, ոստիկանները շարունակեցին միջոցառումները հանցագործությունը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Զննվեց դեպքի վայրը, մեքենայի սրահից վերցվեցին մատնադրոշման հետքեր։ Ոստիկանների աշխատանքը արդյունք տվեց որոշ ժամանակ անց։ Հուլիսի 27-ին մեքենան առևանգելու կասկածանքով ոստիկանության Իջևանի բաժին բերման ենթարկվեց Գեղարքունիքի մարզի Գեղամասար գյուղի նախկինում մի քանի անգամ դատապարտված 37-ամյա մի բնակիչ։ Նա խոստովանել է կատարածը։ Բերման ենթարկվածը ներկայացվել է քնչական մարմնին ու ձերբակալվել։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Կյանքի և առողջության դեմ ուղված հանցագործությունների մեջ գերակշիռ մասը դանակահարություններն են։ Նույն գերակշիռ մասով սրանք սովորաբար հետևանք են կենցաղային չնչին առիթներից ծակած վեճերի։ Հուլիսի 26-ի գիշերը Արմավիր բժշկական կենտրոնից ոստիկանության Արմավիրի բաժնում հաղորդում ստացվեց, որ կտրած ծակած վնասվածքներով բուժօգնության են տեղափոխվել Արմավիր քաղաքում բնակվող 4 անձ։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ քնչական խմբերի համատեղ միջոցառումներով հայտնի դարձավ, որ մի խումբ անձանց մասնակցությամբ միջադեպ է տեղի ունեցել Նորապատ գյուղից Սարդարապատ տանող ճանապարհին։ Կենցաղային հարցերի շուրջ ծակած վեճն ավարտվել էր դանակահարությամբ։ Օպերատիվ կերպով պարզվեցին մասնակիցների, այդ թվում կասկածվողի ինքնությունը։ Հայտնաբերվեցին ու ոստիկանության Արմավիրի բաժին բերման ենթարկվեցին մի խումբ անձինք։ Զուգահեռ կասկածվողի հետ տարվեց բացատրական աշխատանք, ինչի արդյունքում Սարդարապատ գյուղում բնակվող 44-ամյա տղամարդը ներկայացավ ոստիկանության Արմավիրի բաժին, որտեղից էլ տեղափոխվեց տարածքային քնչական բաժին ու ձերբակալվեց։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել և արգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսի 28-ի գիշերը ոստիկանության Մուշի բաժնում Գյումրի բժշկական կենտրոնից հաղորդում ստացվեց, որ դանակահարված վիճակում հիվանդանոց է տեղափոխվել Գյումրիում բնակվող 34-ամյա մի տղամարդ։ Վնասվածքը կրծքավանդակի ձախ հատվածում էր։ Հուշահաստատություն մեկնած օպերատիվ քնչական խմբերը համատեղ միջոցառումների արդյունքում պարզեցին, որ տղամարդը հիվանդանոց է տեղափոխվել Գյումրու Սավոյան փողոցից։ Քրեական հետախույզները մեկնեցին Սավոյան փողոց ու օպերատիվ կերպով հայտնաբերեցին դեպքի վայրը։ Տնակներից մեկի դիմաց առնանման հետքեր կային։ Պարզվեց, որ այդ տնակում բնակվող երիտասարդն ու հիվանդանոց տեղափոխված տղամարդը վիճել էին, ինչի ժամանակ երիտասարդը խոհանոցային դանակով մարմնական վնասվածքեր պատճառել տղամարդուն։ Որոշ ժամանակ անց կասկածվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Մուշի բաժին, ապա ներկայացվեց Շիրակի մարզային քնչական վարչություն հարցաքննության։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացվող միջոցառումներով պարզվում են։ Կրակոցի վերաբերյալ ահազանգով Մարտունու ոստիկանները մեկնեցին Լիճկ գյուղ։ Տեղում պարզվեց, որ կրակոցը նպատակային էր և միայն երջանիկ պատահականությամբ միջադեպը ողբերգությամբ չէր ավարտվել։ Հուլիսի 30-ի առավոտյան ոստիկանության Մարտունու բաժնում հաղորդում ստացվեց, որ Լիճկ գյուղում կրակոց է հնչել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խմբերը տեղում իրականացրած հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում պարզեցին կատարվածի մի շարք հանգամանքներ։ Քննության հայտնի նախնական տվյալներով ապօրինի հրացանով կրակել էր Լիճկ գյուղի բնակիչ 82-ամյա մի տղամարդ։ Թիրախը 62-ամյա համագյուղացին էր, 83-ամյա տղամարդը կարճ տարածությունից հրացանը պահել էր նրա դեմքի ուղղությամբ։ Կրակոցի պահին
62-ամյա տղամարդը կռացել էր ու ողջ մնացել։ Հրացանավորը փորձել էր երկրորդ անգամ կրակել, բայց ինչ-ինչ պատճառներով հրազենը չէր կրակել։ Այնուհետև 62-ամյա տղամարդը նրանից խլել էր հրացանը։ Այն առգրավված է, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Կասկածվողը բերման է ենթարկվել ոստիկանության մարտուն ու բաժին։ Կատարվածի այլ հանգամանքներ, ինչպես և հանցագործության շարժառիթը նախաքննությամբ պարզվում են։ Քննությունը դեռ կպարզի լիճք գյուղում կատարվածի պատճառահետևանքային կապերն ու բոլոր հանգամանքները, իսկ մենք տեղափոխվենք Արարատի մարզի Արևշատ գյուղ, որտեղ նույնպես կրակոց էր հնչել։ Արտաշատի ոստիկաններն արագ պարզեցին հարևանների միջև ծագած վեճի պատճառը։ Հուլիսի 27-ին ոստիկանության Արտաշատի բաժնում հաղորդում ստացվեց, որ Արևշատ գյուղում կրակոցներ են հնչել։ Ահազանգին արագարձագանքած օպերատիվ խումբը տեղում իրականացրած հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեց, որ հարևանների միջև վիճաբանություն է տեղի ունեցել։ Նախնական տվյալներով մեկի կովը մտել է մյուսի հողամաս ու փչացրել բերքը, ինչն էլ դարձել է վեճի առիթ։ Պարզաբանումների ընթացքում մասնակիցներից մեկը տնից վերցրել է ապօրինի հրացանն ու կրակոցներ արձակել։ 46-ամյա տղամարդը հայտնաբերվել ու բերմանը ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժնում։ Հայտնաբերվել է նաև նրա հանգուցյալ պապում պատկանած գործարանային համարով հրացանը, որն ուղարկվել է փորձաքննության։ Դեպքի հանգամանքները պարզվում են։ Այժմ զենքի ու դրա վտանգավորության մասին մեր հերթական անդրադարձը։ Ոստիկանությունը հիշեցնում է, որ ապօրինի պահվող զենք զինամթերք կամավոր հանձնողներն ազատվում են ոչ միայն պոտենցիալ վտանգից, այլև քրեական պատասխանատվությունից։ Մասիսի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում մի տղամարդ զանգահարել է ոստիկանությունը հայտնել, որ Մասիսից Նորամարգ գյուղ տանող ճանապարհի սկզբնամասում քանդված կամուրջի մոտ հրազեն է թողնում։ Այդ վայրում Մասիսի ոստիկանները հայտնաբերեցին գործարանային համարը ջնջված Կալաշնիկով ինքնաձիգ 7.62 մմ տրամաչափի 5 փամփուշտով լիցքավորված պահունակով։ Արտաշատում բնակվող 63-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Արտաշատի բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարը ջնջված Կալաշնիկով ինքնաձիգ և 7.62 մմ տրամաչափի 30 փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ եղբորը։ Հրազդան քաղաքում բնակվող 61-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Հրազդանի բաժնում կամավոր հանձնել է գործարանային արտադրության ինքնաձիգ, ինքնաձիգի պահունակ 5.45 մմ տրամաչափի 20-ից ավելի փամփուշտ, նռնակի պայթուցիչ և այլն, հայտնելով, որ դրանք իրենց են ձեռք է բերել տարիներ առաջ։ Հրազդանում բնակվող մեկ այլ տղամարդ էլ ոստիկանության Հրազդանի բաժնում կամավոր հանձնել է տարիներ առաջ ձեռք բերած թմբուկավոր ատրճանակը 5.45 մմ տրամաչափի փամփուշտները, պայթուցիկ նյութն ու ճայթիճը։ Սիսիան համայնքի բնակիչներից մեկն էլ ոստիկանության Սիսիանի բաժնում կամավոր հանձնել է տարբեր տրամաչափի և հրազենների 830 հատ փամփուշտ և պայթուցիչներով նռնակներ, հայտնելով, որ դրանք իրենն են ձեռք է բերել տարիներ առաջ։ Ոստիկանության Ստեփանավանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Լոռու մարզի բնակիչներից մեկը բաժնում կամավոր հանձնել է առանց գործարանային համարի որսորդական հրացանը։ Ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողները Արմավիր քաղաքի կայարանի մոտ հայտնաբերել են առանց գործարանային համարի հրազեն, փամփուշտներ, պայթուցիչով նռնակ և այլն, որոնք այդ տարածքում թողել էր մի քաղաքացի և զանգահարել ոստիկանություն։ Ապարանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Արագածոտնի մարզի բնակիչներից մեկը Ապարանի բաժնում կամավոր հանձնել է ապօրինի պահվող թմբուկավոր ատրճանակ, տոս տիպի հրազեն ու փամփուշտներ, հայտնելով, որ դրանք պատկանել են հանգուցյալ հորը։ Կանիաշիր գյուղի բնակիչներից մեկն էլ ոստիկանության Արագածոտնի բաժնում կամավոր հանձնել է ինքնաշեն ատրճանակ, ձեռքի նռնականետի արկ, պայթուցիչով նռնակ ու տարբեր տրամաչափի փամփուշտներ, հայտնելով, որ դրանք իրենց են ձեռք է բերել տարիներ առաջ։ Մայրաքաղաքում բնակվող մի տղամարդ էլ ոստիկանության Էրեբունու բաժնում կամավոր հանձնել է տոս տիպի հրազեն, F1 տիպի նռնակներ ու ինքնաձիգի փամփուշտներ։ Քանաքեր Զեյթունի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Երևանում բնակվող մի երիտասարդ կամավոր հանձնել է մակարով ատրճանակ և փամփուշտներ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ հորը։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ, հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։ Ապօրինի զենքի հայտնաբերման դեպքերի մեծ մասում իրավապահները խուզարկությունների ընթացքում հայտնաբերում են նաև թմրանյութ, այդպես եղավ և ներկայացվող դեպքում։ Ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Գառնի գյուղի 39-ամյա մի բնակիչ նույն գյուղի Բանավան թաղամասի գործարաններից մեկի հարևանությամբ աճեցնում, օգտագործում և պահում է թմրամիջոց ու ապօրինի զենք։ Ոստիկանության Կոտայքի բաժնում հարուցվեց քրեական գործ։ Հուլիսի 23-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ու Կոտայքի մարզային վարչությունների, Քանաքեր Զեյթունի և Կոտայքի բաժինների ծառայողները հարուցված քրեական գործի շրջանակներում
Գառնի գյուղի բանավան թաղամասի գործարաններից մեկի հարևանությամբ գտնվող հողամասում խուզարկություն կատարեցին։ Հայտնաբերվեցին կանեպի 12 թուփ, 2 կիսաչորացված թուփ, մարիխուանայի նմանվող զանգված ինքնաձիգի 21 փամփուշտ, Կալաշնիկովի ինքնաձիգ խլացուցիչով եւ 5.45 մմ տրամաչափի 23 փամփուշտով լիսկավորված փամփշտատուփ։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձակնության դեպքի հանգամանքները հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռնարկված միջոցառումներով պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Հրավառություններն ուղեկցվում են բարձր աղմուկով, ինչը հատկապես անհանգստացնող է գիշերվա համեմատաբար լուրջ ժամերին։ Ութեև բազմիցս հորդորել եւ զգուշացրել ենք մեր քաղաքացիներին խստագույնս հետեւել օրենքի պահանջներին, գիշերվա հրավառության սիրահարներ դեռ կան։ Հուլիսի լույսի 30-ի գիշերը ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանն իր Facebook-յան էջում հրավառության տեսանյութ էր հրապարակել, նշելով, որ հրավառությունն անհանգստացրել է ամբողջ թաղամասին։ Հրապարակման հիման վրա ոստիկանության և ռազմական ոստիկանության ծառայողները համատեղ միջոցառումներ են ձեռնարկել, պարզելով, որ ծառավ աղբյուրի փողոցում հրավառությունը կատարել է Արմավիրի մարզում բնակվող 58-ամյա մի տղամարդ։ Վերջինս հայտնաբերվելու ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Եվս մեկ անգամ պահանջում ենք, որ խստագույնս պահպանեք համակեցության կանոնները և գիշերային ժամերին չիրականացնեք հրավառություն։ Հուլիսի լույս 25-ի գիշերը Նորնորքի 5-րդ զանգվածը եկեղեցու բակում հրավառություն էր իրականացվել։ Նորնորքի համայնքային ոստիկանները, որոնք 5-րդ զանգվածում գիշերային շրջիկ ծառայություն իրականացնելիս են եղել, արագարձագանքել են ու բռնել հրավառություն իրականացրած անձին։ Հրագործական սարքավորումները եւս հայտնաբերվել են։ Նուբարաշենում բնակվող 26-ամյա երիտասարդը ոստիկանության Նորնորքի բաժնում ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Ի դեպ, տարածքի մի քանի բնակչից հրավառության արդի վահազանգեր էր հնչել ոստիկանության Նորնորքի բաժին։ Բնակիչների արագ արձագանքը շատ կարևոր է գիշերային ժամերին հրավառություն կատարողին արագ հայտնաբերելու համար։ Հարգելի քաղաքացիներ, խստագույնս պահպանեք լռության կանոնները։ Գիշերային ծառայություն իրականացնող ոստիկանները աչալուրջ և հետևողական են։ Հուլիսի լույսի 30-ի գիշերը Էջմիածնում շրջիկ ծառայություն իրականացնող ոստիկանության վարշապատի բաժնի ծառայողները Պատկանյան փողոցում հայտնաբերել եւ բաժին են հրավիրել 35-ամյա մի տղամարդու, որը կես գիշերն անց հրավառություններ իրականացրել։ Հրագործական սարքավորումները հայտնաբերվել են, Էջմիածնի բնակիչը ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Սրանք վերջին օրերին գրանցված դեպքերն են միայն։ Կրկին հորդորենք պահպանել լռության կանոնները, սեփական ուրախությունը չկազմակերպել ուրիշների նյարդերի հաշվին։ Նաև հիշեցնենք, որ ոստիկանությունը պարբերաբար կազմակերպում է գիշերային ուժեղացված ծառայություններ, նման իրավախախտումները հայտնաբերելու և մեղավորներին վարչական պատասխանատվության ենթարկելու, սրանով իսկ երևույթի դեմ պայքարի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Մայրաքաղաքում շուրջօրյա հասարակական կարգ պահպանող ոստիկանության Երևան քաղաքի վարչության բարեկապահակետային ծառայության գնդի ոստիկանները հուլիսի լույսի 31-ի գիշերն ուժեղացված ծառայություն իրականացրին Երևանի բոլոր վարչական շրջաններում։ Նախքան ծառայության մեկնարկը ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետը հրահանգավորեց անձնակազմին։ Արմեն Գասպարյանը ոստիկաններից պահանջեց ահազանգերին արագ արձագանքել, օրինախախտների հետ շփումներում գործել բացառապես լիազորությունների շրջանակներում և լինել խիստ։ Վարչության պետն անդրադառնալով համավարակի դեմ պայքարին շնորհակալություն հայտնեց անձնակազմին, սրտացավ ծառայության համար և ընդգծեց, որ անհրաժեշտ է նույն հետևողականությամբ շարունակել միջոցառումները։ Գիշերային ուժեղացված ծառայությունները հանցագործությունների և իրավախախտումների կանխման առումով մշտապես արդյունավետ են եղել։ Այս մեկը ևս բացառություն չէր։ Երևանի բոլոր վարչական շրջաններում պաշտպան պահպանվեց հասարակական կարգը։ Ուրախությամբ կարող ենք արձանագրել, որ որևէ լուրջ միջադեպ տեղի չունեցավ։ Ծառայության ընթացքում հայտնաբերվեց մի երիտասարդ, որը սառը զենք էր կրում։ Նա բերման ենթարկվեց բաժին, դանակն էլ հայտնաբերվեց և արգրավվեց։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների գիշերային ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։